Նոր-Նորքի թաղապետը շարունակում է պաշտոնավարել բլոգեր ակտիվիստ Արթուր Չախոյանին չորեքշաբթի իր գրասենյակի դռան դիմաց ծեծի ենթարկելուց 2 օր անց։ Երևանի քաղաքապետարանից Հայլուրին հայտնեցին, որ բոլոր որոշումների մասին անձամբ քաղաքապետը հարմար առիթով կհայտնի։ Առիթը բաց չեն թողնում Հանրապետություն կուսակցության անդամները իրենց թիմակցին Նոր-Նորքի թաղապետ Տիգրան Տեր-Մարգարյանին պաշտպանելու համար։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարը, որը ևս Հանրապետություն կուսակցությունից է, հրապարակ օրաթերթի հետ զրույցում ասել է, որ եթե Տիգրան Աբինյանը որոշի հեռացնել պաշտոնից Տիգրան Տեր-Մարգարյանին, իրենք բոլորը վայր կդնեն լիազորությունները։ Բայց դա չի նշանակում, որ Հանրապետություն կուսակցությունը դուրս կգա քաղաքացիական պայմանագրի հետ կոալիցիոն հուշագրից։ Կուսակցության նախագահ Արամ Զավենի Սարգսյանն է այսպիսի գրառում արել իր ֆեյսբուքյան էջում։ Հանրապետություն կուսակցությունը Երևան քաղաքում կոալիցիա չի կազմել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ պաշտոններ ունենալու մոլուցքով։ Մենք գաղափարական ենք, պաշտոններից հրաժարվելու դեպքում անգամ հավատարիմ կմնանք կոալիցիոն հուշագրին եւ մայրաքաղաքը չենք տա ռուսահպատակներին։ Հույս չունենաք։ Հայ ժողովրդին եվրոպական ապագա խոստացող Հանրապետություն կուսակցությունը ըստ էության շարունակում է արդարացնել Նոր-Նորքի թաղապետարանում տեղի ունեցած բռնությունը։ Ըստ Հանրապետություն կուսակցության հայտարարության, ապրիլի 30-ից Էծուջարդը կազմակերպած սադրանք է եղել, որի թիրախը վարչական շրջանի ղեկավարը կամ քաղաքապետը չէ, այլ Հայաստանի Հանրապետության անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Նոր-Նորքի թաղապետն էլ մեր դիշխանական CVKM-ին տված հարցազրույցում ասել էր, թե Արթուր Չախոյանը հանձնարարականներ է ստանում այն երկրից, որտեղի քաղաքացի է։ Բլոգեր ակտիվիստը Ռուսաստանի քաղաքացիություն ունի։ Ես չգիտեմ ինչ գնահատական տալ, այն հայտարարությունը, որ այդ ամենի ետևում ռուսներն են կանգնած, այսինքն Մոսկվայում FSB ԳՌՈ գեներալները նստած գծում էին մի նախագիծ, որի շրջանակներում պետք է մասիվի թաղապետի հանդեպ լիներ սադրանք եւ հատուկ դրա համար հատուկ ռուսական խումբը եկել էր այստեղ անորակ մանկապարտեզ էր կառուցել։ Քաղաքագետ Արման Աբովյանը վստահ է, եթե Տիգրան Տեր-Մարգարյանի փոխարեն ընդդիմադիր մի գործիչ ծեծեր որևէ մեկին, մասկի շոուներով կալանավորել էին։ Դուրս գալով նեղ կուսակցական եւ նեղ անձնային գործընթացներից մենք պետք է երևույթին գնահատական տանք։ Հարգելիներս, երևույթը ինչ է Իրանից ներկայացնում է հետեւյալը, որ ըստ էության Հայաստանի Հանրապետության քաղաքացին ծեծի է ենթարկվել։ Ասում են Ռուսաստանի քաղաքացի է։ Կապ չունի։ Մարդը ծեծի է այսինքն Ռուսաստանի քաղաքացուն կարելի է 10 հոգով ծեծել, իսկ ծեծել են իրեն ինչի համար, որ Ռուսաստանի քաղաքացի է։ Մարդ ծեծելն արդարացնող հայտարարությունները զավեշտալի է համարում քաղաքագետը։ Առնվազն միամիտ պետք է լինել հավատալու, որ բլոգեր ակտիվիստ Արթուր Չախոյանը Ռուսաստանից հատուկ ֆինանսավորվում է ուկրաինական Բուչա այցելած թաղապետի դեմ դավեր նյութելու համար։ Երևույթի մասին մենք պետք է խոսենք, որ այո, ձևավորվում է մշակույթ, որ վաղը միգուցե ձեր պահվածքը դուր չգա ինչ-որ մի պաշտոնյա եւ ձեզ 10 հոգով ծեծեն։ Տիգրան Տեր-Մարգարյանի եւս 3 մարդու նկատմամբ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Հայլուրի աղբյուրները հայտում են, որ նրանք թաղապետարանի աշխատողներ են։ Ըստ քննչական կոմիտեի նրանց խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը։ Մարմնական վնասվածքներով հիվանդանոց տեղափոխված Արթուր Չախոյանը դուժողի կարգավիճակ չունի, սակայն նրան ու Երևանի ավականու Մայր Հայաստան խմբակցության անդամ Մեսրոպ Մանուկյանի նկատմամբ էլ է քրեական վարույթ հարուցվել խուլիգանություն անելու համար։ Ապրիլի 29-ին Նոր-Նորքի թաղապետի լուսանկարի վրա յոգուրտ լցնելու համար։ Չախոյանի ու Մանուկյանի խափանման միջոցն էլ է ընտրվել բացակայելու արգելքը։ Էդգար Ղուշչյան, Արաքել Օհանյան, Եվանի Ղանդիլյան, Հայլուր։